Կատարում են մի բան, որ քաղաքական մեծամասնությունը կառավարող ուժը ընտրակեղծիքների և ընտրախախտումների մեջ ներգրավված տեսանյութեր կան, ես ասում եմ, ես բացառում եմ դա, որովհետև ես կառավարության և քաղաքական ուժի ղեկավարը, և ես գիտեմ, ինչ հանձնարարականներ են եղել և քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության քաղաքական դիրքորոշումները և հանձնարարականները, այնպես որ ասում եմ աներկբայ մնացածը մեր իրավապահ մարմինները կհետաքննեն և ինչ փաստեր կան, փաստերին կարժանանան գնահատական։ Ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեցել են ազատ կամարտահայտման հնարավորություն, և եթե ազատ կամարտահայտումը որևէ ձևով խախտվել է, դա խախտվել է պատերազմի եղանելով կուսակցության բաժանած ընտրակաշառքների ձևով, և բոլոր ընտրակաշառակները պետք է երկար տարիներ անցկացնեն բանտում։ Սա դատական համակարգից իմ պահանջն է, իմ պահանջն է նրանք բոլորը, ովքեր ընտրակաշառք են տվել և նրանց մեղքը պիտի ապացուցվի, նրանք հաջորդ ընտրությունների ժամանակ նրանք ազատության մեջ պետք է չլինեն։ Եթե որևէ ընտրակաշառակու հաջորդ ընտրությունների պահին ազատության մեջ լինելու հեռանկար լինի, նշանակում է մենք պրոբլեմ ունենք դատաիրավական համակարգում և մենք կգործենք հատուկ քաղաքական մեր միջոցներով, որովհետև նախորդող շրջանում այն ինչ որ ընտրակաշառակուրների նկատմամբ են հանդուրժողական վերաբերմունք որ եղել է, դրա պատասխանատվությունը կրում է այդ թվում դատական համակարգը, և մենք այդ պատասխանի հետևից կգնանք։ Այդ ընտրական զարգացում չի կարող լինել, որովհետև պատերազմի եռագլուխ կուսակցությունը Հայաստանում չունի աջակցություն։ Հայաստանում չունի աջակցություն։ Դրանք մարգինալ ուժեր են և առաջիկա հնգամյակում այդ ուժերը պետք է ոչնչացվեն քաղաքականապես։ Դրանք պետք է ոչնչացվեն։ Իրենց երեք լիդերներով, ասել եմ, Ռոբերտ Քոչարյանը պետք է բանտում լինի։ Ռոբերտ Քոչարյանը նստելու է, Գագիկ Ծառուկյանը նստելու է, Սամվել Կարապետյանը նստելու է։ Ես հիմա չեմ ուզում արաբների բառապաշարը կրկնեմ, բայց ինչ որ ասել եմ, անել եմ։ Շնորհակալություն, հաջորդ հարց լսենք։ CDF գերմանական հեռուստաընկերությունը, ես հարցը ռուսերեն ձևակերպեմ, բայց դուք խնդրեմ անգլերեն պատասխանեք։ Ինտերնացիոնալ, այո, բոլորը ուրախացան։ Вопрос в следующем. После получения главного мандата, после победы на выборах, получив мандат, какой главный мандат вы получили и какие три приоритетных шага сейчас вот в вашей новой повестке?